Սիրիայի ազատ բանակը, որ ձևավորվել է սիրիական բանակի փախստականներից, նոյեմբերի 16-ին գրոհել է Դամասկոսի ծայրամասում գտնվող ռազմաութային ուժերի հետախուզական ծառայության համալիրը, կրակելով գնդացիրներով և նռնականետներով։ Ռոյթերսը հայտնում է, որ Դամասկոսի հյուսիսում ուղղաթիռների մասնակցությամբ կռիվ է սկսվել։ Իրավիճակի, ինչպես նաև զոհերի թվի մասին առավել ճշգրիտ տեղեկություններ չեն հաղորդվում։ Սիրիայում օտարերկրյա լրատվամիջոցների աշխատանքն արգելելու պատճառով։ Սիրիայի անկարգությունները, որով բազմահազար ընդդիմադիրները պահանջում են նախագահ Բաշար Ասադի հրաժարականը, շարունակվում են 2011 թվականի մարտի կեսերից։ Երկրի իշխանությունները պայքարի են դուրս բերել կանոնավոր զորքերին, ինչպես նաև տանկերն ու զրահապատ մեքենաները։ ՄԱԿ-ի տվյալներով անկարգությունների սկզբից առ այսօր 3,500-ից ավելի մարդ է զոհվել։ FARC-ի շարժման Կոլումբիայի հեղափոխական զինված ուժերի նոր առաջնորդ է դարձել Տիմոլեոն Հիմենեսը, որը հայտնի է Տիմոշենկո մականվամբ։ Ըստ խմբավորման տեղի մամուլում հրապարակված հայտարարության, 52-ամյա Հիմենեսը ընտրվել է FARC-ի քարտուղարության քվեարկության արդյունքում, հաղորդում է Against France Press-ը։ Նյու Յորքի դատարանը գրավիր Wall Street-ի շարժման մասնակիցներին արգելել է վրաններ խփել Մանհեթենի Զուկոտի զբոսայգում, որտեղ նրանք ապրում են 2011 թվականի սեպտեմբերի կեսերից, հայտնում է Reuters-ը։ Դատական իշխանությունները դրա հետ մեկտեղ ցուցարարներին թույլատրել են վերադառնալ զբոսայգի, որտեղից նրանք 3 շաբթի օրը նոյեմբերի 15-ին վրընդվել էին ոստիկանության կողմից։ Նշենք, որ Նյու Յորքում նոյեմբերի 15-ին ցուցարարներին ցրելիս ոստիկանությունը 70% ձերբակալել էր։ Նյու Յորքյան գործողություններից մի քանի ժամ անց նմանատիպ գործողություններ էին իրականացվել Շվեյցարիայի իրավապահ մարմինների կողմից։ Ամերիկացիների գրավիր Wall Street-ի լոզունգով բողոքի ցույցը, որը սկսվել է սեպտեմբերի 17-ին Նյու Յորքում, արագ փոխանցվել էր այլ երկրների։ Նմանատիպ ակցիաներ էին սկսել Իտալիայում, Գերմանիայում, Շվեդիայում, Մեծ Բրիտանիայում, Ավստրալիայում, Ֆիլիպիններում և Նոր Զելանդիայում։ ԱՄՆ պետքարտուղար Հիլարի Քլինթոնը, տեսնելով կիսամերկվա զող տղամարդուն, չի կարողացել զսպել ծիծաղը։ Ինչպես տեղեկացնում են արևմտյան լրատվամիջոցները, դեպքը տեղի է ունեցել Հավայան կղզիներում, Ասիա խաղաղ օվկիանոսյան տնտեսական համագործակցության գագաթնաժողովի ժամանակ։ Երբ Քլինթոնը բաց երկնքի տակ հանդիպում էր Հոնկոնգի հատուկ վարչական շրջանի ղեկավար Դոնալդ Ցանգի հետ, այդ պահին նրանց ետևում ջահաձեռքին վազելով անցել է կիսամերկ մի տղամարդ։ Քլինթոնը շրջվել է և տեսնելով տղամարդուն, սկսել ծիծաղել։ Աշխարհի ամենախոշոր դեղին ադամանդը, որը վաճառք էր հանվել Ժնևում Սոթոբիսի աջուրտում, վաճառվել է։ Դրա վերջնական գինը կազմել է 12.5 միլիոն դոլար, հաղորդում է Ռոսիա 24 հեռուստալիքը։ Հիշեցնենք, որ տանձի ձև ունեցող 110.3 կարատանոց ադամանդի գնահատման արժեքը կազմում է 11-ից 15 միլիոն դոլար։ Գորամիրյան, Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերություն, միջազգային լրահոս։